Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ուրեմն իշխանությունները շատ ծանր են տարել իրենց պարտությունը Երևանի ավականու ընտրություններում և պատրաստվում են շատ կեղտոտ օպերացիայի։ Ինձ հասած տեղեկություններով վաղը իրենք բոլոր տեղամասային ընտրատարածքներում վերահաշվարկ են ուզում իրականացնել և այն մի քանի 100 ձայնի տարբերությունը, 100-200 ձայնի տարբերությունը, որով իրենք պարտվել են և փոքրամասնություն են դարձել Երևանի ավականու կազմում, ուզում են վերահաշվարկի միջոցով կեղծել և վերանայել ընտրության արդյունքները և այդ մեկ մանդատը խլել մեր ժողովրդից։ Ես նախ ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել մեր ժողովրդին, նրանք, ովքեր եկան ընտրության և իրենց քվեով ստիպեցին քաղ պայմանագիր կոչված խմբակին դառնալ փոքրամասնություն և իրենց տեղը ցույց տալ մեր քաղաքական դաշտում և ցույց տալ, որ Նիկոլ Փաշինյանը չունի հանրային վստահություն։ Ես չեմ մեղադրում նրանց, ովքեր չեն եկել ընտրության, իրենք կարող են տարբեր մոտիվացիաներ ունենալ, տարբեր պատճառաբանություններ ունենալ, բայց անկախ նրանից, ովքեր են մասնակցել ընտրությանը և ովքեր չեն մասնակցել ընտրությանը, եթե վաղը, հանկարծ, Նիկոլենք որոշեն իրենց օգտին վերանայել ընտրության արդյունքները և գողանալ ժողովրդից այն մեկ մանդատը, որի տարբերությամբ իրենք փոքրամասնություն են դարձել, ես անձամբ կոչ եմ անելու բոլորին, առաջին հերթին նրանց, ովքեր չեն մասնակցել ընտրությանը, դուրս գալ փողոց և տեր կանգնել ժողովրդի քվեին։ Ես կոչ եմ անում բոլոր քաղաքական հասարակական շրջանակներին վաղ լինել պատրաստ դուրս գալու փողոց, եթե հանգարց քաղ պայմանագիրը որոշեց լկտիաբար վերանայել ընտրության արդյունքները, իրենք դրան են պատրաստվում ակնհայտորեն, տեսել են, որ չեն կարողանում այլ մեթոդով աշխատել և որոշել են փաստորեն վերահաշվարկի միջոցով ինչ-որ մախինացիաներ իրականացնել։ Մենք իհարկե մեր վստահված անձանց կուղարկենք այդ հաշվարկներին, բայց ժողովրդին է կոչ եմ անում պատրաստ լինել և տեր կանգնել նրանց քվեին, ովքեր դուրս են եկել փողոց և իրենց թեկուզ և փոքրիկ, բայց այդուհանդերձ էական հաղթանակը տարել են այս ընտրությունների ժամանակ։ Հարգելի քաղաքացիներ, այստեղ շատ կարևոր հարց է լուծվում։ Ես ձեզ կոչ եմ անում լինել պատրաստ, եթե հանկարծ մենք ինֆորմացիա ստացանք մեր վստահված անձանցից, որ սրանք ընտրատեղամասում որոշում են կայացնում, որ պետք է վերանայում իրականացնել, մենք բոլորս պետք է դուրս գանք պայքարի։ Սա շատ կարևորագույն խնդիր է բոլորիս համար, որ զգուշացնում եմ քաղաքացիական պայմանագրին հանկարծ չփորձեն այդպիսի բան անել և այդ լկտիությունը ասենք կազմակերպել, որովհետև այն ամեն ինչ ինչ տեղի ունենալու իրենց պատասխանատվության վրա է մնալու։ Իրենք իշխանությունը կորցրել են, կորցնում են, մենք հետևողական ենք լինելու այդ հարցում ու հանկարծ չփորձեն այդ կեղծ իրենց իբր ժողովրդավարական լոզունգների ներքո իրականացնել ամենալկտիագույն կերծարարությունը, որը պատրաստվում է։ Այնպես որ այս պահին ես ուղիղ եթերով ցանկացա դիմել ձեզ, վաղը մենք շատ ուշադիր կհետևենք զարգացումներին ընտրատեղամասերում և կոչ բոլորին, որ պատրաստ լինել ցանկացած տիպի զարգացումների։ Առայժմ։